Հիմա ինչու Վիտկոֆը գնաց Ադրբեջան, չէ՞ որ Ադրբեջանի մասին կամ Անդրկովկասի մասին այդ բանակցություններում ոչինչ չի։ Ինչու գնաց։ Հիմա հարցեր ենք տալիս, փորձենք այդ հարցերին պատասխանել։ Ինչու Վիտկոֆը գնաց Ադրբեջան, եթե Ջիդայում դրա մասին ոչ մի խոսակցություն չի եղել։ Հաջորդ հարցը, եթե Ջիդայում խոսակցություն եղել Մերձբալթյան երկրներում, ինչու չի եղել, ինչու չի եղել, եղել է արդյոք նաև Անդրկովկասի կամ, ասենք, օրինակ, Մերձավոր Արևելքի ճգնաժամի հաղթահարման կամ ամերիկա-իրանյան այդ գործարքի, ատոմային միջուկային գործարքի եւ այլն եւ այլն, չեմ բացառում ու ամենայն հավանականությամբ այս ամեն ինչը Ջիդայի բանակցությունների տրամաբանության եւ ընդհանրապես ռուս-ամերիկյան հարաբերությունների ձևավորման փուլում դեռևս գտնվող հարաբերությունների ենթատեքստում առարկայական են եւ առկա են։